Հայաստանում պղնձի եւ մոլիբդենի խտանյութի արտահանման համար լիցենզիոն տուրքը խնդիրներ է առաջացրել հանքարդյունաբերողների համար։ Դեռևս նախորդ տարվա աշնանը ընդունված օրենքն ի սկզբանե միանշանակ չի ընդունվել հանքատերերի կողմից։ Լուրերի հարցմանի պատասխան Թեղուտի գլխավոր տնօրեն Վլադիմիր Նալիվայկոն ասաց. Ըստ նրանց օրենքը հաշվի չի առել հանքարդյունաբերող ընկերությունների տնտեսական վիճակը, որը տատանվում է կախված արտադրության ծավալից եւ առանձնահատկություններից, հաշվի չի առել անհրաժեշտ նյութերի էական թանկացման պատճառով ընկերության աճող ծախսերը։ Հսկայական հարկային բեռն արտադրողներին ստիպում է գործառնական ծախսերն ապահովելու համար խիստ կրճատել ժամանակակից սարքավորումների միջոցով արտադրության զարգացման եւ արդյունավետության բարձրացման ուղղված ներդրումները, հրաժարվել արտադրության ընդլայնման եւ նոր աշխատատեղերի ստեղծման ուղղված ներդրումներից, Թուրքիի վճարման պատճառով կրճատել համայնքների բարեկարգման եւ կենսամակարդակի բարձրացման համար արվող ներդրումները։ Էկոնոմիկայի նախարարությունը նախագիծը բերելիս վստահեցնում էր օրենքի արձագանքի համաշխարհային շուկայում պղնձի գների բարձրացման։ Հանքարդյունաբերողներն օգտագործում են Հայաստանի ընդերքը, որը պատկանում է պետությանը, եւ պղնձի գների բարձրացման հետևանքով առաջացող գերշահույթը պետք է վերաբաշխվի։ Պետական Թուրքիա սահմանվել մետաղական շուկայում գործող գների մոտ 15% չափով։ Սակայն փորձագիտական մակարդակում էլ կարծիք կա, որ Էկոնոմիկայի նախարարությունը նախագծի տակ փաստահենք հաշվարկներ չի դրել ու ոլորտի ներկայացուցիչների հետ պատշաճ քննարկումներ չի իրականացրել։ Հանքարդյունաբերող ընկերությունների, որքանով ինձ հայտնի, մի մասը մինչ այդ դրայդ այդքան էլ համաձայն չի եղել։ Հիմա իրականությունը ցույց կտա նոր խաղի կանոններով գործնություն ծավալելու պարագայում արդեն ակնառու կդառնա, արդյոք ավելանան ուրեմն եկամուտները բյուջետային, թե այնտեղ խնդիրներ կառաջանան։ Օրինակ Թեղուտ ընկերությունը մեր հարցմանի պատասխան չբացառեց, որ ֆինանսական խնդիրներն ընկերությանը կարող են տանել ծնանկացման։ Թեղուտ ընկերության դեպքում ներդրված Թուրքը թույլ չի տալիս ժամանակին եւ պատշաճ կերպով սպասարկել ընկերության արկա վարկը, որի շնորհիվ կառուցվել ավելի քան 1000 աշխատատեղ ունեցող ձեռնարկությունը։ Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն ֆինանսական վիճակի վատթարացման դեպքում, որը թույլ չի տալիս կատարել վճարումները բոլոր պարտավորությունների դիմաց, ընկերությունը պարտավոր է դիմել սնանկության ճանաչման։ Տնտեսագետ Հայկ Ասվանյանն էլ նկատեց, որ պետությունը նախագիծը բերելիս չի թաքցրել, որ նպատակը պետ բյուջե հավելյալ գումարներ բերելն է, ոչ թե ոլորտը խթանելը։ Նրա գնահատման ոլորտի մանրամասն ուսումնասիրություն չի եղել, թեպետ հիշեցրեց, որ դեռևս 2020 թվականին կառավարությունը օրենքների ազդեցության գնահատումն իրականացնելու որոշում էր ընդունել, ինչն այս դեպքում չի արվել։ Մենք գիտենք նույն արդյունահանման ինքնարժեքը տարբեր հանքերում տարբեր է լինում, և նման մեխանիզմի կիրառումը պետք էր ավելի մեծ կոնտեքստում դիտարկել, հստակ ուսումնասիրություններ անել, և արդեն մենք ասում ենք փաստահենք, հա, ապացուցահենք քաղաքականությունը մշակվեր։ Ես կարծում եմ, այստեղ կառավարությունը քայլ ունի իրականացնելու, թեկուզ եթե նույնիսկ հարկում է այս վիճակով իրականացումը, նախաձեռնվի հստակ ուսումնասիրություն այդ ոլորտում, հասկանան, թե ինչպես է սա անդրադառնում կոնկրետ տնտեսվարողների ֆինանսական դրության վրա։ Փորձագետները չեն հերքում ամբողջ աշխարհում հանքարդյունաբերողների վրա հարկային ճնշումներն ավելացել են։ Պղնձի գները կարող են գերշահույթի բերել, սակայն Հայաստանում տեղանքից կախված ինքնարժեքն այլ է։ Հանքի ցանկ, նույնիսկ Հայաստանի տարածքում ինքնարժեքը էականորեն տատանվում, հա, կախված այդ մակաբացման աշխատանքների, իշքան նույնիսկ կարող է լինել հանքավայր, որի տարբեր տեղամասերում, հա, արդյունահանում տարբեր ինքնարժեքի հետ մենք գործում ենք։ 2020 թվականին պղնձի 1 տոննայի գինը չի հատել $6,600 շեմը, 2021-ին մոտեցավ 10,000-ին։ Այս տարի բարձրացման միտումը շարունակվեց, և ներկա պահին պղնձի 1 տոննայի գինը գերազանցում է $10,000, որը կանխատեսումների համաձայն 1 տոննա պղնձի գինը 2025 թվականին կարող է հասնել մինչև $15,000։ Գունավոր մետաղների բորսայական գների աճին Հայաստանի Էկոնոմիկայի նախարարությունը պետական Թուրքիի մասին օրենքում նոր լրացումներով ու փոփոխություններով է արձագանքել։ Իդրաֆ ՏՄ-ում Էկոնոմիկայի նախարարությունը մարտի 17-ին նոր նախագիծ է քննարկման դրել, որով նախատեսվում է սև մետաղի թափոնների և ջարդունի, սև մետաղից պատրաստված խողովակների և դրանց կցամասերի սև մետաղական կոնստրուկցիաների յուրաքանչյուր տոննայի արտահանման համար պետական Թուրք սահմանել։ Մի մասը այնտեղ նախատեսված է այն համաձուլվածքներում, հա, որտեղ կա պղնձի պարունակություն, հա, այդ պղնձի պարունակության մասով հարկում սահմանել, մյուս մասը, որը նախատեսված է այն ապրանքների համար, որը Հայաստանից արդյունահանվում է, նախատեսում են երրորդ երկրներ, ոչ ԵԱՏՄ երկրներ, սահմանել մաքսա լիցենզիայի վճար, հա, այդպես պետական Թուրքի բարձրացում են նախատեսում, որի արդյունքում հնարավոր կլինի տեղում արտադրություն կազմակերպել, արտադրությունը տեղական արտադրողների համար
շահավետ կլինի եւ խոսքը վերաբերում է ստեյության ջարդոններին։ Նախագծի հիմնավորման մեջ նշվում է, որ նպատակը սև մետաղի ջարդոնն ու թափոնը տեղում վերամշակելն է, սակայն տնտեսագետն այստեղ էլ է խնդիրներ տեսնում։ Այն հիմնավորումները, որ ներկայացվում են, պետք է շատ ավելի հստակ լինեն։ Քանի աշխատատեղ է նախատեսվում, հա, ստեղծել, օրինակ, եթե մենք իրականացնում ենք պրոտեկցիոնիզմ ինչ-որ մի ոլորտում, ինչ հավելյալ հարկային եկամուտներա դա ապահովելու մեր տնտեսության համար։ Այս հաշվարկները համենայն դեպս օրինակցի այն տարբերակով, որ մենք տեսնում ենք, այդ հաշվարկները չկան։ Հանքարդյունաբերության ոլորտը Հայաստանի համար կարևոր է, քանի որ հանքարդյունաբերող ընկերությունները երկրի 1000 խոշոր հարկատուների առաջին տասնյակում են։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն առաջին հարկատունը 2021 թվականին վճարել է մոտ 49 միլիարդ դրամ։ Գիոպրո Մայնինգ Գոլդը 5-րդ տեղում է ավելի քան 20 միլիարդ դրամ վճարած հարկերով, Թեղուտը 10-րդն է եւ վճարել է ավելի քան 15 միլիարդ դրամ։ Տնտեսագետներն նշում են, որ հանքարդյունաբերությունը Հայաստանի ՀՆԱ-ի 3.4%-ն է, սակայն տարբեր ճյուղերի ակտիվացման առումով դրանց մասնաբաժինը տնտեսության մեջ ավելի մեծ է։ Օրինակ, հանքերը գազի եւ էլեկտրաէներգիայի խոշոր սպառողներ են, հումքը հետագա մշակման են ուղարկում այլ գործարաններ։ Փոփոխությունների հետ կապված դժգոհություններից անկախ նախագծերը մշակող էկոնոմիկայի նախարարությունը լուր է։ Մեր զանգերին ու ներկայացած հարցադրումներին ի պատասխան նախարարություն նորեր անց միայն տեղեկացրեց, այս պահին խոսելն այս թեմաների շուրջ նպատակահարմար չի համարում։ Իսկ նախագիծը հաստատած օրենսդիր մարմնի ներկայացուցիչը նախշեշտեց, որ պետական տուրքի մասին օրենքում փոփոխություններից հետո պետ բյուջե զգալի մուտքեր են եղել, իսկ այդ գումարներն ուղղվել են Հայաստանի բնակչության սոցիալական, առողջապահական, անվտանգային եւ այլ խնդիրների լուծմանը։ Նախորդ տարի հանքարդյունաբերությամբ զբաղվող ընկերություն ներ ռոյալթիի գծով պետ բյուջեն վճարել մոտ 53 միլիարդ դրամ։ Արդար չէ, եթե գները բարձրանում են, բայց ուրեմն շահույթներից ավելը մեծանում են, բայց օրինակ հարկերը համարժեք չեն մեծանում։ Կարծում եմ պետք է հարկերն էլ համարժեք մեծանան, նույնիսկ կարող է անգամ պրոգրեսիվ մեծանալ։ Տարիներ շարունակ հանքերը մեծ շահույթ են ստացել, վստահ է Գևորգ Պապոյանը, բայց նաև կարևորում է մասնավորի գործունեությունն ու բիզնեսի զարգացումը։ Նրա խոսքով հանքարդյունաբերողների խնդիրները եւս իշխանության ուշադրության կենտրոնում են։ Գիտեմ, պետական տուրքը դժգոհությունների առիթ է դարձել։ Պապոյանը տեղեկացրեց, որ խնդրի լուսման երկու տարբերակ քննարկվում, մեկը էկոնոմիկայի, մյուսը ֆինանսների նախարարության եւ ՊԵԿ-ի առաջարկն է։ Տնտեսագիտական լեզվով ասած, լաֆերի կորի դրամաբանությամբ, այսինքն հավաքենք մաքսիմում հնարավորը, բայց այնքան, որ չկորցնենք, այսինքն մի ինչ-որ մի կետ կա, երբ որ հարկերի տոկոսը դրույքը երբ որ բարձրանում է, հավաքագրված հարկերի քանակը ոչ միայն չի ավելանում, այլ նույնիսկ կարող է սկսել պակասել։ Պետությունը Թուրքիից չի հրաժարվելու ու նախկին տարբերակին չի անցնելու, ընդգծեց Գևորգ Պապոյանն ու հավելեց. Նպատակն այն է, որ Թուրքիից անցում կատարվի ռոյալթի հարկման համակարգի արդյունավետության բարձրացման։ Նա նաև հիշեցրեց, հանքարդյունաբերությունը բացասական հետևանքներ ունեցող ոլորտ է, հետևաբար շահույթը պետք է պետության եւ մասնավորի միջև հավասար բաշխվի։ Անի Օհանյան, Արտակ Գևորգյան, Ժիրայր Հաբեթյան, Կիրակնորյալ ուրեր։